Arkadi Khachatryan. Շնորհակալություն։ Որ նախարար, հարցս հետևյալը կլինի, նախ ասեմ, որ իհարկե ենթադրաբար ենթադրությունը եւ ընկալումը ճիշտ է, որ ռազմական դրության պայմաններում կարգապահությունը պետք է լինի շատ ավելի խիստ եւ մարդիկ պիտի լինեն ավելի կազմակերպված։ Այդուհանդերձ ինձ հետաքրում է ձեր կարծիքը։ Օրինակ, որ քայլերն են, որ ավելի են նպաստում այդ կազմակերպվածությանը եւ կարգապահությանը։ Օրինակ, կոչը քաղաքացիներին, որ գիտեք, մի արեք էս բաները, որովհետեւ դրանով կվտանգենք մեր երեխաների անվտանգությունը, թե կոչը, որ եթե այսինչ բան անես, ես քեզ կտուգանեմ 1 միլիոնով, իսկ եթե կրկնես 2 միլիոնով։ Դա առաջին հարցադրումը։ Երկրորդը, առհասարակ ճիշտ պահը ընտրած լինելու, եթե դա լիներ ընդհանուր փաթեթով ժամանակին ռազմական դրության այդ ռեժիմի օրենքի ընդունման հետ միասին դրա ապահովման եւ վարչական իրավախախտումների օրենսգրքի փոփոխությունը այլ ընկալում կլիներ։ Այս պահին, երբ որ բացառիկ միասնականություն, միասնական այսօր ժողովուրդը ինչպես երբևէ, արդյոք ճիշտ պահն է եւ ինչ մեսիջներ են սրանով ուղարկում եւ որքան են դրանք տեղին այսօր։ Շնորհակալություն, պարոն Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցերի համար։ Նախ ռազմական դրության իրավական ռեժիմի մասին օրենքի հիման վրա կառավարության որոշում է ընդունվել, որով ռազմական դրություն հայտարարելու մասին որոշում է, այսինքն ընդունվել, բնականաբար խոսք չէր կարող լինել փաթեթային լուծումների մասին, որտեղ սրանք օրենքի կարգավորման առարկա են։ Ինչ վերաբերում է կրկին նշված միասնականության խաթարմանը կամ միասնականության մթնոլորտին վնաս հասցնելուն, ես ճիշտ հակառակն եմ կարծում, որ սա միտված է մեր հանրության տարբեր շրջանակների միջև այդ միասնության ոգին պահպանելուն, որտեղ եթե առանձին անհատներ են հայտնվում, որոնք այնպիսի տեղեկություններ են տարածում կամ այնպիսի գործողություններ են կատարում, որը վտանգում է ձեր նշած մեր զինվորների կյանքը, անվտանգությունը, կարծում եմ պետությունը գործուն միջոցներ պետք է ունենա կանխարգելելու, բացահայտելու եւ պատասխանատվության ենթարկելու նման դեպքերի համար։ Իմ կարծիքով երկուսն էլ օգտակար է ձեր նշած, այսինքն թե կոչերը, թե պատասխանատվություն ունենալու գործուն միջոցներ ունենալու։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն նախարար, մեկնաբանությունների համար։ Իհարկե ընդունում եմ, որ շատ դեպքերում նաև պատժելիության եւ պատասխանատվության միջոցների ապահովումը եւ կիրառումը նպաստում է կարգապահության ավելացմանը, բայց ազգային ազատագրական այս զգացմունքային եւ զարթունքի ֆոնին մարդկանց գիտակցաբար կամավոր քայլերը եւ այն երևույթներին, որին մենք ականատես ենք լինում այսօր, ավելնորդ վարչարարությունը, ավելնորդ, դուք պատկերացրեք, նաև սկսվի հերթապահություններ, ոստիկանության այցեր, ակտիվություններ, այս պարագայում կամավորը, կոչը եւ այդ զգացմունքային ֆոնը շատ ավելի արդյունավետ է լինում, քան խստացումները։ Դրա համար լուծումը իմ կարծիքով շատ նուրբ բալանսի մեջ է եւ ճիշտ պահը ընտրելը։ Արդյոք, նորից եմ այդ հարցը ստամ, դուք համարում եք, որ այս փաթեթի ներկայացումը նպաստում է այդ նպատակին այսօր, այսօրվա միջավայրին, որ մենք ունենք։ Պարոն Խաչատրյան, պարզ պատասխան եմ ձեր հարցին, հա, եթե մենք ունենք կարգավորում, այսինքն միջև օրինակ արտակար դրության հայտարարելը, մենք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում ունենք հոդված, որը կարգավորում է արտակար դրության իրավական ռեժիմը խախտելու մի շարք առարկների դեպքում պատասխանատվություն։ Մենք ռազմական դրության դեպքում առհասարակ չունենք նման կարգավորում, այսինքն եթե այս ֆոնն էլ ձեր ասած մի բան մոռանանք, սա բացարձակ անհրաժեշտություն է, որովհետև այդ մասը օրենսդրությունից առհասարակ բաց էր մնացել։ Բացի դա, ես կարծում եմ, այստեղ բոլորս կհամաձայնենք, որ չի կարող օրինակ իրավիճակ լինի, երբ որ այնպիսի կեղծ տեղեկություն, օրինակ եմ ասում, տարածեն, որի հետևանքով որևէ բնակավայրի անվտանգությունը կխաթարվի կամ որևէ զինծառայողի անվտանգությունը կխաթարվի, խուճապ կառաջացնի, դրա համար շատ կարևոր է ռազմական դրության ընթացքում կարգապահության պահպանումը, բացառապես պաշտոնական տեղեկատվական աղբյուրներից օգտվելը, որովհետև ճշնամին էլ քնած չի եւ բնականաբար ամեն ինչ անում է եւ դուք բոլորը տեսնում եք սոցիալական ցանցերում այդ խուճապային տրամադրությունները առաջացնելու համար, եւ ես կարծում եմ մենք չպետք է թողնենք, որ առանձին անհատներ ձեր նշած միասնականությունը խաթարեն ու միասնականության ոգին։